բայց հիմա քան որ ինչպես վարչապետն է նշեց Չինաստանի քաղաքներում համանախապատումներ կան, այս երեխաների վրա էլ տարածվում է համանախապատումը եւ մեր հերավար պետություն ստանալուց հետո չեն կարողանում ավարտել երիտասարդը, որովհետեւ Հայաստանում իրենց թույլ չեն տալիս ավարտական քննությունները հերավար տարբերակով տալ, ինչ կա վճարում այս երեխաներին, որպեսզի նա կարողանան երիտասարդն ավարտել։ Ծանոթ եմ խնդրին, իրոք ոչ ստանդարտ իրավիճակ է, մտածենք պատասխանենք նման գրություն եղելին, գիտեմ, նման դիմում ստացվել է, տեղյակ ենք, այս պահին հստակ չեմ կարող ասել, հստակ կարող եմ ասել հետևյալ, որ մեր կարգերը նման բան չեն նախատեսել, գործող կարգերը, ես հասկանում եմ, որ կա… Տարբեր բաներ կան աշխարհում, մեզ մոտ ունենք մենք մեր կարգը, տարբեր երկրներում տարբեր կարգեր են, ուսուցման տարբեր ձևեր կան, հեռաուսուցում կա, առկա ուսուցում կա, հիբրիդային տարբերակ, գիտեք, ես հասկանում եմ, բայց մեզ մոտ այս պահին գործող կարգի հավապատասխանության խնդիր կա։ Ես ասացի, այս պահին ես չեմ կարող վերջնական պատասխան տալ, քննարկում եմ, կնայենք, կպատասխանենք։ Ինչ տարբերակ չգիտեմ ինչ անեմ, իրականում այդ հեռավար իրենք, որ այնտեղ գտնվելով սովորում են, այստեղ էլ կարծես թե խնդիր կա գործող կարգի հետ։ Հասկանում եք, Մխիթար Սևաստացի հրդեհամալիրի մասին է, ճիշտ է խոսքը, դե ավելի մանրամասն այս պահին չեմ կարող ես պատասխանել, բայց տեղյակ եմ խնդրից, կարգի շրջանակում կարվի, հնարավորինս կարվի, որպեսզի չտուժեն երեխաները, բայց միևնույն ժամանակ մենք չենք կարող կարգի հետ հաշվի չնստել, եթե տուժեն, դա նշանակում է կարգը մեզ հնարավորություն չի տալիս որևիցե լուծում տալու։ Դե, եթե տուժել հասկանանք, որ կարգը չենք կարող կարգից դուրս գործել, բացառված չի։ Այսինքն տուժել, ինչ առումով տուժել, խոսքը գնում է, իրենք պիտի գան, որպեսզի այստեղ արդեն հանձնեն այդ քննությունը։ Եթե կարգը թույլ չտա, հնարավոր չլինի ինչ որ այլ տարբերակ առաջարկել, բնականաբար չենք է խնդիր առաջանում։ Արմեն Դվանյան գներ, բայց COVID-ը փոխել է աշխարհը, եւ հնարավոր չէ ընկել այս փոստմաժորային իրավիճակը աշխարհում։ Տեսականորեն ամեն ինչ հնարավոր է, պրակտիկորեն ես ասում եմ այս պահին գործող կարգավորումների մասին, ագրի լրագրող, տեսականորեն իհարկե կարելի է ընդհանրապես ամբողջ կրթական համակարգը դիցուկ տեսական բանը մասն ասնել հեռավար տարբերակի, բայց մեզ մոտ այդպես չէ այս պահին։ Պարոն Դմանյան, կառավարության հետ քննարկվել ճիշտերի աշխատավարձը ապահովելու հետ հետո բարձրացնելու մասին, ես կարծում եմ արդեն համաձայն եմ մեկնաբանությունը, որտեղ նշվում է, որ ցանկալի կլիներ կամ պետք է ամբողջ բոլոր ճիշտերի աշխատավարձը բարձրացնել, միայն այս քննարկի կատեգորիա չառանձնացնել, սրա վերաբերյալ ինչ կարող ենք ասել։ Դրանք տարբեր հարցեր են, դրանք տարբեր հարցեր են, այս որոշումը, որը ընդունվեց, սա կամավոր ատեստավորման տրամաբանության և այս գործընթացի շարունակություններ, ի վերջո եկեք արձանագրենք, որ խնդիրը այն չէ, որ մեխանիկորեն ուղղակի բոլորի աշխատավարձը, հայտարարել, որ բոլորի աշխատավարձը դիցուկ կրկնապատկվում է, սա չի նպատակը, նպատակը խրախուսել, որպեսզի ուսուցչական կազմը իր որակները, մանկավարժական և մասնագիտական որակները կատարելագործի և մեր երեխաները ունենան բարձր որակներով ուսուցիչներ։ Հիմա համացանցի մեր մեկնաբանությունները, ինչի դուք ասացիք, դուք էլ կարող եք, ես խնդրում եմ, որ դուք փոխանցեք, և ես հիմա ինքս փոխանցում եմ մեր հանրությանը, տեսականորեն բոլոր ուսուցիչները անխտիր, բոլոր ունեն հնարավորություն իրենք բարձրացնել իրենց աշխատավարձը,
ոչ թե նստել, սպասել, ոչինչ չանել, ասել կառավարություն, դուք ներ աշխատավարձը բարձրացրեք, ես ոչինչ չեմ ուզում անել. Կառավարությունը հակառակն է արել. Կառավարությունը տվել է հնարավորություն, որից կարող է օգտվել բացառապես յուրաքանչյուր ուսուցիչ. Եվ մենք ակնկալում ենք ուսուցիչների կողմից ակտիվություն, մասնակցություն եւ ինչպես նշված կառավարության նիստում հետևել եք, մինչև 400 000 դրամ այս կարգավորումներով կա հնարավորություն։ Այսինքն, ինչպես հասկացանք, հստակ թիմ չկա, թե այս պրոմոտեն արդյունքում քանի ուսուցիչ կստանա, որտեղ կարող է 10-ից մինչև ամբողջական, չգիտեմ, 1000 ուսուցիչ կստանա, 400 000։ Իհարկե, կան որոշակի կանխատեսումներ, բայց կանխատեսումները դրանք հենց կանխատեսումներ են եւ շատ հստակ մենք չենք կարող դա պնդել, բայց պետք է մասնակցեն կամավոր ատեստավորման ուսուցիչները, կմասնակցեն ըստ ատեստավորման արդյունքների հայտարարված չափանիշներով կլինի աշխատավարձի կապակցը։ Ой, մոտավորապես 34,000-ի կարգի մասնավորներն են մասնավորել։ Այդպիսի թիվ ունենք ուսուցչական։ Ես իմանալ եմ, բյուջեը որտեղ գումարը չափածնա, քանի որ հստակ լովացած է թիվը։ Շատ լավ, շատ լավ, շնորհակալ եմ, լավ հարց եք տալիս։ Ուրեմն մինչև 25 թվականը այս գործընթացին կանխատեսումներով, իհարկե դա ճշգրիտ չի, որոշակի կանխատեսումներով մոտ 33 միլիարդ ամբողջ այս պրոցեսին, էլի, տարի, հա։ Այսինքն 25 թվական աճողական է, հասկանում եք, չէ՞, աճողական է։ Ուրեմն 7 միլիարդ 10-ն կարող եմ նայել ասել, բայց 25 թվականին, քանի որ ինքը կուտակվում է ամեն տարի, հաջորդ տարին էլ նորերն են ավելանալու եւ կանխատեսումների մակարդակով 25 թվականին մենք կունենանք երաժշտություն այս գործընթացին դրամադրել 33 միլիարդի կարգով։ Միայն 25 թվականին թե ամբողջ 3 տարվա ընթացքում։ Չէ, դա 23 թվականին։ 25 թվականին 24-ին 18 միլիարդ, եթե չեմ կարծում, հետո է բան, բայց սա կրկնում եմ սա կանխատեսումների մակարդակով, ոչ կամավոր ատեստավորում անցածների մասին է խոսքը։ 23 թվականին դե չէ, հիմա կարգը արդեն գործում է, նախորդ տարվա ատեստավորում անցածները, կամավորները արդեն իսկ ստանում են այն դրույքաչափի համապատասխան տոկոսները, որը որ եղել է։ Հիմա մենք ինչ արեցինք այսօր։ Մենք այսօր ասացինք, որ դրույքաչափը կամավոր ատեստավորում անցած ուսուցչի սահմանվեց օրենքի փոփոխությունից հետո 200 000 դրամ եւ մայիսի 1-ից, մի քանի օրից արդեն այդ ատեստավորում անցած ուսուցիչների աշխատավարձը դրույքաչափ որպես կընդունվի 200 000 դրամը, ոչ թե ենթադրենք նու 108-ից 125 000 էր հիմա, համարյա կրկնապատվում է դրույքաչափ։ Պարոն Դումանյան և նախարարությունը հայտարարել էր, որ պետք է դպրոցներում online և ուսանող դասարանները և ուսած լեզվին ուսուցիչների թվաքանակը ինչ պահանջով է սա, և վերջին օրերին Երևանում ակցիաներ են տեղի ունենում երիտասարդների ուղերում ոչ են անում դուրս գալ, մասնակցել բողոքի ակցիաներին, դուք ինչ կարծիք ունեք սրա վերաբերյալ։ Ներկայանաք ուղղությամբ Արմենիայից։ Երկու հարց հա տվեցիք, հարց համար մեկ, դպրոցներում ռուսերեն լեզվի ինչ, ասենք դասարանների ավելացման և ուսուցիչների թվաքանակի ավելացումով է պայմանավորված, ինչ պահանջի ելնելով։ Շատ լավ, նախ մենք հայտարարել ենք, որ մենք պատրաստ ենք մատուցել ռուսերեն լեզվով կրթական ծառայություն ըստ անհրաժեշտության։ Գիտեք, որ վերջին շրջանում Հայաստան գործարար միջավայրն է փոխվել, մարդիկ են գալիս տարբեր տեղերից իրենց ընտանիքներով,
Եվ նրանց մեծ մասը, նո, այնտեղ մեր հայրենակիցները, բայց պարտադիր չի, որ միայն մեր հայրենակիցները, տարբեր գործարար մարդիկ են գալի ընտանիքներով, և մենք ասել ենք հետևյալը, եթե հարց առաջանա ռուսերեն լեզվով, դե պարզ է, ռուսերեն լեզվի մասին է հիմա գնում խոսքը, կրթական ծառայություն մատուցել, ապա մենք պատրաստ ենք և մենք կբացենք նոր դասարաններ, մեր ծրագրով, բայց ռուսերեն լեզվով մատուցվող ծառայություն, որպեսզի այդ երեխաները ունենան հնարավորություն ստանալ կրթություն. Շատ բնական է, որևիցե, ասպես ասած, այլ միտում մի փնտրեք մեջը, ըստ անհրաժեշտության, ըստ պահանջարկի մենք պիտի ամեն ինչ անենք, որպեսզի մենք նման ծառայություն մատուցենք, թե մարզերում, թե Երևան քաղաքում, այն մարդկանց, ովքեր դրա կարիք ունեն։ Իսկ մյուս հարցի վերաբերյալ, մյուս հարցը ասեք, ակցիաների տեղի ունենում երիտասարդների միջոցով, որոնք իրազեկման ակցիաներ են անցկացնում ուղերին, հորդորելով ուսանողներին դուրս գալ, կարծիք չունեմ։ Ինչ մեկնաբանեմ, ակցիա են անում, ասում են, գնում են դասապրոցեսները, գնում է իմ տեղեկություններով, դասապրոցես չի խանգարվում, ժողովրդավարական սկզբունքների շրջանակում երիտասարդների մի խումբ մի ակցիա է անում, մեկ այլ խումբ մեկ այլ ակցիա է անում, այս պահի դրությամբ, որոնց է արտարոց, այսինքն կարգ խախտվի, դասապրոցես խախտվի և այլն, իսկ բովանդակային մասով ամեն մարդ ինքն է որոշում. Ինչպես տեսնում եք, մենք մի աշխատանքային ռեժիմով կարևորագույն հարցեր ենք քննարկում ուսուցիչների հետ կապված, գյուղերի հետ կապված, կրթական համակարգի, գիտության հետ կապված, սպորտի հետ կապված. Մենք աշխատանքային ռեժիմով շարունակում ենք գնալ առաջ, իշխանական պետության մեր ժողովրդի մեր երեխաները։ Բացի կամավոր ատեստավորումից կան այլ ծրագրեր, որոնք նախատեսում են ուսուցիչների աշխատավարձի բարձրացում, սակայն որոնք կվերաբերվի բոլոր ուսուցիչներին։ Բնականաբար ո՞ր 30-ը։ Հարգելի, ուրեմն, սա վերաբերում է բոլոր ուսուցիչներին։ Այս հնարավորությունը մի բան է։ Այս հնարավորությունը տրված է բոլոր, անխտիր բոլոր ուսուցիչներին։ Ոչ մի տարբերակում չկա, որ այս ուսուցիչը կարող է մասնակցել, այս ուսուցիչը չի կարող։ Բոլորը անխտիր ծայրից ծայր կարող են մասնակցել։ Այսինքն ամեն ինչ կախված է ուսուցչի ցանկությունից։ Իսկ եթե երկրորդ ասեք, եթե ուսուցիչները չեն մասնակցում, նրանք հնարավորություն ունեն ակնկալելու, որ իրենց աշխատավարձը զարգացնեն, այդպեսի ծրագիրը նախատեսում են։ Կա նաև տարակարգերի համակարգ, բացի կամավոր ատեստավորումը, ուսուցիչները ստանում են նաև տարակարգեր, 4 տարբեր տարակարգեր, հիմա այդտեղել ենք մենք որոշում խմբավորումներ անում կարգերի մեջ, կարող է նա աշխատարժը նույն 30-50% նաև տարակարգով բարձրացնել։ Կա հնարավորություն, բայց կրկին ուսուցիչը ինքը պիտի աշխատի, աշխատավարձը ոչինչ չանելու, չզարգացնելու, չվերապատրաստվելու, ժամանակակից տեխնոլոգիաները, կրթական տեխնոլոգիաներին չէ տիրապետում և ընդհանրապես հաստատում մի վիճակում նստել և ակնկալել, որ կառավարությունը մի օր այնպես կբարձրացնի, կարծում եմ դա լավ ճանապարհ չի, ավելի լավ ճանապարհը, երբ որ ուսուցիչը ինքն է իր վրա աշխատում, իսկ կառավարությունն էլ ստեղծում է բոլոր հնարավորությունները, որպեսզի ինքնազարգացման վրա աշխատող, որակները բարձրացրող ուսուցիչը ստանա բարձր աշխատավարձ։ Սա պիտի երկ կողմանի նստել և միայն կառավարությունից ակնկալել, ճիշտ չի։ Կառավարությունը նստի, միջոցներ չձեռնարկի և ակնկալի, որ ուսուցիչը զուտ իր այսպես զուտ անձնական նախաձեռնությամբ ինքը իր որակները կբարձրացնի առանց որոշակի ստիմուլյացիայի, առանց որոշակի մոտիվացիայի, դա էլ էֆեկտիվ չի։ Դրա համար երկկողմ,
կառավարությունը իր մասով է ստեղծում հնարավորություն ուսուցիչներ, բոլոր անխտիր ուսուցիչները պիտի իրենք ունենան ներքին մղում ցանկություն, որպեսզի որակները բարձրացնեն, ի վերջո մեր բոլորի երեխաների ուսուցիչների մասին է չէ խոսքը, իսկ կյանք և կրթությունը սկսվում է դպրոցից, նույնիսկ նախակրթարանից։ Այսա ամենասկիզբը այստեղ է, հարգելի լրագրողներ, շատ կարևոր է, այսօր էլ ասեց կառավարության նիստին։ Կրթության մեջ է թաքնված ամենահրաշալի գաղտնիքները։ Ճիշտ կրթության պարագայում մենք ունենանք շատ լավ միջավայր, շատ լավ հայրենիք, շատ լավ հարաբերություններ և շատ լավ արդյունքներ, բայց ճիշտ կրթության դեպքում։